Նախագահարայի Քարությունյանը երախտագիտություն է հայտնել իրավապահ համակարգի բոլոր ներկայացուցիչներին իրենց ծառայողական պարտականությունները բարձր պատասխանատվությամբ կատարելու իրավունքի գերակայության սահմանադրական սկզբունքին անվերապահորեն հետևելու համար։ Երբեք չմտածեք, թե ձեր կատարած աշխատանքը աննկատ է մնում, այն գնահատվում է և ժողովրդի, և պետության կողմից։ Անդրադառնալով Հանրապետությունում ներքին կյանքի կայունության ու անվտանգության ապահովման ուղղությամբ ձեռնարկվող ջանքերին, նախագահն ընդգծել է, որ անելիքներ դեռ շատ կան հանրային կյանքում, կարգապահության մակարդակի բարձրացումից մինչև հանցավորության դեմ պայքար։ Այո, ընդունում եմ, որ բազմաթիվ խնդիրներ ընդամենը արհեստածին են ու պայմանավորված են հաճախ նաև իմ լռությամբ։ Բայց վստահեցնում եմ ձեզ բազմաթիվ հարցերում և իրավիճակներում պետական բարձրագույն իշխանության լռությունը ոչ թե անգործունեություն է, այլ անհրաժեշտություն։ Վերջապես պետք է լիարժեքորեն ընկալենք այդ իրավիճակը, որում ապրում ենք և հասկանում ենք, որ հաճախ ամեն ինչ չէ, որ բարձրաձայնման ենթակա է։ Խորհրդակցության ընթացքում նախագահ Հարությունյանը հանրության կողմից ստացած բողոքների ու մտահոգությունների հիման վրա իրավապահ համակարգի առջև դրել է մի շարք խնդիրներ։ Առաջին, ավելացնել գործադրվող ջանքերը Արցախում իրավական անվտանգության, իրավակարգի պաշտպանության մակարդակը որակապես նոր հարթություն հասցնելու ուղղությամբ։ Ձեր լիազորությունների շրջանակում ձեռնարկել բոլոր միջոցները ներքին պառակտիչ, միմյանց հանդեպ ճշնամություն հրահրող, մարդկանց մոտ առկա օբյեկտիվ մտահոգությունների ու դժգոհությունների օգտագործմամբ ներքին անկայունության տանող բոլոր քայլերն ու գործողությունները կանխելու ուղղությամբ, իսկ դրանց հանցավոր դրսևորումներին տալ իրավական գնահատական։ Երկրի ղեկավարը կարևորել է նաև հանրային հետաքրքրության կենտրոնում մշտապես գտնվող դեպքերին մեծ ուշադրություն դարձնելու անհրաժեշտությունը։ Մասնավորապես նախագահը համապատասխան մարմիններին հանձնարարել է ձեռնարկել օպերատիվ հետախուզական բոլոր միջոցները 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում տարբեր տնտեսվարող սուբյեկտների, բանկերի հանդեպ վարկային պարտավորությունները մարելու համար ֆինանսական միջոցների տրամադրման գործընթացում թույլ տրված ցանկացած հանցավոր խախտումը հանելու և խախտում թույլ տված անձանց պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Բանկային համակարգի կայունությունը պահպանելու և հետագայում համագործակցության հնարավորություն ապահովելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից համապատասխան որոշման հիման վրա տրամադրվել են ֆինանսական միջոցներ բանկերի հանդեպ առկա պարտավորությունները մարելու համար։ Բանկերի հանդեպ պարտավորությունները մարելու զատ մեր կողմից որոշում է ընդունվել պարտավորության ցեսայի մասին, պահպանելով տնտեսավարող սուբյեկտի վարկը մարելու պարտավորությունը ներդրումային հիմնադրամի հանդեպ։ Մեր ընդունած որոշման համաձայն բանկերին վճարման ենթակա չէր նաև մեր տիրապետության տակ գտնվող գրավի առարկա գույքի գնահատված արժեքը։ Վերջին օրերին այս թեման դիտավորությամբ դարձել են ներքին շարժման նյութ, որի ողջ բովանդակությունը պարզելու և հանրությանը ներկայացնելու համար ազգային անվտանգության ծառայությանը ու ոստիկանությանը հանձնարարում եմ ձեռնարկել օպերատիվ հետախուզական բոլոր միջոցները այդ գործընթացում թույլ տրված ցանկացած հանցավոր խախտում վերհանելու և խախտում թույլ տրված անձանց քրեական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ, հատկապես երբ խոսքը վերաբերվում է հեկաշինությամբ զբաղված սուբյեկտներին։ Ինձ բանավոր տեղեկություններ են փոխանցվել այն մասին, որ որոշ գործարարներ հասցրել են տեղափոխել գրավի առարկա շարժական գույքի մի մասը և բացահայտեք այդ բոլոր դեպքերը և անհարկի փոխհատուցված գումարները վերադարձրեք պետական բյուջե։ Նախագահ Հարությունյանը անհրաժեշտ է համարել նաև ձեռնարկել բոլոր միջոցները Արցախի ներդրումային և գյուղի ու գյուղատնտեսության աջակցության հիմնադրամներից, հատկապես 2020 թվականի նոյեմբերից հետո տրամադրված միջոցները փոշիացրած, աննպատակ օգտագործած կամ դրանք մարելուց չարամտորեն խուսափած անձանց պարզելու, հիմնադրամներին և պետությանը պատճառված վնասները վերականգնելու ուղղությամբ։